Դերասանուհի Էմմա Մանուկյանն Instagram-ի ռեջիստրի բաժնում տեսանյութ հրապարակել դերասան Թելման Խաչատրյանի հետ։ Ավելենք, որ դերասանները շատ ջերմ հարաբերություններ ունեն։ Կար ժամանակ, երբ նրանք միասին հանդես էին գալիս նույն հեռուստասերիալում, մարմնավորելով քույր ու եղբոր։ Այդ ժամանակահատվածում նրանք միասին հաճախ էին լուսանկարներ ու տեսանյութեր հրապարակում։ Հարազատս, Մեռնեմ ջանին, այս և այն նմանատիպ գրառումներ էին անում լուսանկարինքից։ Պատահական երբեք ու ոչ մեկ չի հայտնվում իմ կյանքում, ես քեզ շատ եմ սիրում ու շատ բան եմ սովորում քեզանից։ Հա ու ինքը մենակ ֆիլմում չէր իմ քույրը, համել կյանքում։ Միառիթով գրել էր Թելմանը Էմմայի հետ համատեղ լուսանկար հրապարակելով։